Ce qui n'est pas clair n'est pas français. Այն ինչ պարզ չէ, ֆրանսերեն չէ։ Ռիվարոլն է ասել։ Բարև ձեզ եւ բարի գալուս Թանյային հեռուստաընկերություն։ Ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովի շրջանակում առաջին ալիքը շարունակում է հարցազրույցների շարքը ՖՄԿ անդամ պետությունների դեսպանների հետ։ Այսօր մեր հյուրը Լիբանանի դեսպան Մայա Դաղերն է։ Aujourd'hui, notre invitée est Maya Darer, ambassadrice du Liban en Arménie. Bonjour. Բարև ձեզ, շնորհակալություն մեզ հետ լինելու համար։ Merci d'être avec nous. J'ai appris que vous êtes chef du Գիտեմ, որ դուք ֆրանկոֆոն դեսպանների խմբի ղեկավարն եք, այդպես է։ Alors effectivement donc Այո, ճիշտ այդպես։ Լիբանանի դեսպանի գործառույթները կատարելուց բացի նաև համակարգում եմ այդ խումբը, որն այնքան էլ մեծ չէ։ Ambassadeurs francophones, nous sommes un petit groupe de 15 ambassadeurs. Կա Հայաստանում հավատարմագրված 15 ֆրանսախոս դեսպան։ Et ça fait quelques mois que nous accompagnons aussi les autorités arméniennes dans les préparations. Մի քանի ամիս մենք Հայաստանի իշխանությունների հետ մասնակցել ենք գագաթնաժողովի նախապատրաստական աշխատանքներին։ Aider les pays membres que nous sommes à mieux nous préparer et à coordonner nos préparatifs avec les autorités arméniennes. Au Liban, il y a beaucoup de gens qui pratiquent la langue française. Լիբանանում ֆրանսերեն խոսող շատ քաղաքացիներ կան։ Ինչ միջոցներով է Լիբանանը պաշտպանում ու զարգացնում ֆրանսերենն իր տարածքում։ Alors je dirais qu'effectivement la langue française est bien parlée au Liban. Լիբանանում իսկապես շատ են շփվում ֆրանսերենով։ Արաբերենից հետո երկրորդ ամենաշատ օգտագործվող լեզուն է։ Կասեի նույնիսկ, որ մեր երկրի կեսն է խոսում։ Մենք պաշտպանում ենք ֆրանսերենը այն լայնորեն օգտագործելով։ Nous la pratiquons tout simplement. Nous n'avons pas à la défendre. Nous la pratiquons au quotidien. Qui parle aujourd'hui le français dans le territoire? Ովքեր են այսօր Լիբանանում ֆրանսերեն խոսում։ Գիտեմ, որ նախկինում այն բարձր խավի լեզուն էր։ On dit qu'auparavant c'était la langue des élites. Alors c'est vrai que parfois on dit c'est la langue des élites, parfois on dit c'est une langue de salon. Ճիշտ է, երբեմն ասում են, որ ֆրանսերենը էլիտայի լեզուն է, երբեմն համասարանականների լեզուն։ Elle se diversifie. Il y a tout autant de jeunes que de personnes adultes. Il y a aussi une diversification. Այսօր ֆրանսերենը տարածվել է, ֆրանսախոս համայնքը բազմազան է, լեզուն օգտագործողների թիվն էլ է աճել։ Թե երիտասարդները, թե տարեցներն են խոսում։ Լիբանանում երկրորդ լեզուն հանրակրթական ու մասնավոր դպրոցների պարտադիր առարկաների ցանկում է, կամ անգլերեն կամ ֆրանսերեն։ Սա նշանակում է, որ մենք այս երկու լեզուներին ենք կարևորություն տալիս։ La distribution presque égale pour les deux langues à travers le pays. Quand vous avez appris le français, Երբ եք սովորել ֆրանսերեն եւ ինչ եք բացահայտել ֆրանսերենի միջոցով։ Alors moi-même j'ai appris le français. Ֆրանսերեն սովորել եմ փոքրուց, երբ մանկապարտեզ էի հաճախում, ընտանիքում էլ հաճախ ֆրանսերեն էինք խոսում։ On parle aussi souvent le français. Ֆրանսերեն սովորելիս ես ավելի շատ բան սովորեցի, քան պարզապես լեզուն։ Ֆրանսախոս աշխարհի հետ ծանոթացա։ J'ai découvert tout un monde, le monde francophone. Որը բավականին մեծ է։ C'est très grand. on dit que le Liban est Ասում են, որ Լիբանանը ֆրանսախոսության ամրոցն է Միջին Արևելքում։ Համակարծիք եք։ Je dirais oui, pourquoi pas. Ça c'est une Այո, ինչու ոչ։ Եվ այս միտքը կարող է շատ լավ արդարացում ունենալ։ Այն մեր տարածաշրջանի ամենաֆրանսախոս երկրներից է, որը շատ նվիրված է ֆրանսերենին։ Et c'est le pays le plus engagé vis-à-vis de la francophonie. Donc pourquoi pas. Quelle est la Լիբանանցիներն ինչպիսի վերաբերմունք ունեն ֆրանսերենի հանդեպ։ Alors c'est une langue que nous aimons tous. Alors la langue française au Liban est bien pratiquée, donc c'est Մենք բոլորս ենք սիրում այս լեզուն, հարուստ լեզու է, որ բազմաթիվ հորիզոններ է բացում։ Aussi beaucoup d'horizons et j'imagine que ça peut être aussi l'attitude vis-à-vis de cette langue. Le Liban est membre de plein droit. Լիբանանը ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության լիիրավ անդամ է։ Ինչ է այն տալիս։ Խոսեք ձեր անդամակցության փորձից։ Membre de l'OIF. Alors effectivement, le Liban est membre de plein droit depuis 1973. Լիբանանը լիիրավ անդամ է 1973-ից։ Մենք բավականին ներգրավված ենք ֆրանկոֆոնիայի հարցերում եւ գործակցում ենք կառույցի բոլոր ստորաբաժանումների հետ։ Մենք 2002-ին հյուրընկալեցինք գագաթնաժողովը։ En 2002 et voilà. Pouvez-vous choisir quelques mots français? Կարող եք ընտրել մի քանի ֆրանսերեն բառ ու տալ դրանց սահմանումները։ Non francophone. Voilà, je vous Ահա ձեզ տետր ու գրիչ։ stylo. Je vais penser à un mot français
Et je vais vous dire, je ne sais pas comment Պիտի մտածեմ, հա, չգիտեմ այն ինչպես ձեզ համար թարգմանել անգլերեն, հայերեն կամ մեկ այլ լեզվով։ Դա նյուանս բառն է, նյուանսը փոքրիկ նրբություն է, որը մեծ փոփոխություն կարող է մտցնել։ Եվ երկրորդ բառը անպատին է։ Գիտեք որն է անպատին։ Vous introduire, c'est le mot empathie. Vous savez ce que c'est que l'empathie? Oui. Alors l'empathie, c'est la possibilité de se mettre à la place de l'autre et de pouvoir comprendre ce qu'il ressent. Անպատի նշանակում է հնարավորություն մտնել դիմացինի դրության մեջ եւ հասկանալ, թե ինչ է զգում։ Կարծում եմ, որ այս տարվա ֆրանկոֆոնիայի կարգախոսին շատ համապատասխան է ու կարևոր ապրել միասին։ Հիմա կգրեմ։ Donc voilà, je vais vous les inscrire. D'accord. Avec l'explication aussi? Comme vous voulez, vous êtes bien libre. Voilà, c'est ma Ահա իմ անձնական նպաստը ֆրանսերենից ձեր բառարանի հարստացմանը։ Oui, merci. On dit que le soleil. Ասում են, որ ֆրանկոֆոնիայի արևը 5 աշխարհամասերում երբեք մայր չի մտնում, քանի որ այն ամենուրեք է։ Ինչպես է Լիբանանը հաղորդակցում ֆրանկոֆոնիայի կառույցում։ Communique dans la francophonie. Je vais encore une fois revenir peut-être sur la contribution du Liban et 2002-ին մենք ընտրել էինք մշակութային երկխոսություն թեման։ qu'on avait choisi en 2002 était le dialogue des cultures. Et je pense que c'est par Եվ հենց այս սկզբունքով ենք առաջնորդվում այս կառույցում։ le mieux à la francophonie, par l'échange et par l'ouverture sur toutes les cultures. Cette fois-ci, notre Այս անգամ ապրել միասինն է։ Սա Երևանի գագաթնաժողովի կարգախոսն է։ Ինչպես միասին ապրել։ Comment vivre ensemble? Alors effectivement, ce n'est pas très loin du dialogue des cultures, vivre ensemble. Տեսնում եք, այն այդքան էլ հեռու չէ մեր մշակութային երկխոսություն թեմայից։ Փոխանակումների, բաց շփումների, դիմացինին հասկանալու երկխոսության շնորհիվ, նաև էմպաթիայի։ Et par beaucoup d'empathie surtout. Oui, j'ai aimé beaucoup. Շատ եմ սիրում էմպաթիա բառը։ Empathie. La francophonie, ce n'est pas seulement la France. Ֆրանկոֆոնիան միայն ֆրանսիան չէ, միայն ֆրանսիացի գրողներն ու արվեստագետները չեն։ Ֆրանկոֆոնիան նաև լիբանանցիներն են, հայերն են, հայերենն է, արաբերենն է։ La langue arménienne, la langue arabe. Որ արաբ հեղինակների անունները կնշեք, որ կարդան ու ծանոթանան մեր հեռուստադիտողները։ Conseiller à notre audience. Alors effectivement, comme vous dites, la francophonie, ce n'est pas seulement le français, mais c'est tout un monde francophone qui a le français en partage. Իրավացի եք, ֆրանկոֆոնիան ամբողջ հանրությունն է, որի համար ֆրանսերենն ընդհանուր լեզու է։ Լիբանանում շատ ֆրանսագիր հեղինակներ կան։ Նրանց մենք անվանում ենք լիբանանցի ֆրանսախոս գրողներ։ Նրանք շատ են, չգիտեմ ինչպես թվարկել բոլորին։ Օրինակ ակադեմիկոս Ամի Մալուֆ, Հուրի Գատա, Ալեքսանդր Նաշախ, ժամանակակիցներից Կարոլ Դաղեր, բայց նա իմ ազգականը չէ, Վենուս Հուրի Գադա։ Bien sûr, Amine Malouf, je pense à Alexandre Nachar, je pense à d'autres plus récents. Je pense à une écrivaine des plus récentes aussi, comme Carole Darer, mais pas de la famille. Et si on choisit Իսկ եթե նրանցից մեկի անունը տայիք, conseil, Alors j'imagine que je vais laisser au public de faire leur découverte et Գիտեք, կթողնեմ հեռուստադիտողների հայոց ուղղության ու ճաշակին, նրանց մեջ հայկական արմատներով լիբանանցի գրողներ էլ կգտնեք։ Parmi eux des Libanais d'origine arménienne et ça ce serait encore mieux. D'accord. On dit que la langue française. ասում են ֆրանսերենը փոքրինչ բարդ լեզու է, դուք էլ մի քանի լեզուների եք տիրապետում, ինչ կհուշեք մեր լսարանին, որ հեշտությամբ լեզուն յուրացնեն։ Pour qu'ils puissent capter le français assez facilement. Alors c'est vrai que la langue française est une langue Ճիշտ է, որ ֆրանսերենը հարուստ լեզու է եւ մենք այն գնահատում ենք ավելի շատ արդեն սովորելու ընթացքում։ Դե գիտեք, որ անհրաժեշտ է շատ կարդալ ու լսել ֆրանսերեն խոսք։ Իսկ Հայաստանի գագաթնաժողովին անդրադառնալով, հանրային հեռուստաընկերությունը Հայաստանաբնակներին այդ հնարավորությունը տալիս է։ Այնպես որ պետք է օգտվել այդ հնարավորությունից։ Les opportunités sont multiples, il faut en profiter. Est-ce que vous êtes arrivé à apprendre Արդյոք հասցրել եք հայերեն որոշ բառեր սովորել։ Գուցե մի քանի բառից ավելի շատ գիտեմ, խոսում եմ մի քիչ։ les plus intéressants d'après vous? Խոսում եմ մի քիչ, դժվար։ Լեզու շատ դժվար է։ Հայերեն լեզու շատ դժվար է, voilà. Je pense que ça en dit beaucoup. Բայց շատ հետաքրքիր է։ Օ, նույնիսկ մի ամբողջական նախադասություն կարող եք ասել։ J'essaie.
Սովորում եմ, օր-օրի խոսում եմ ավելի լավ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շատ շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հայաստանի ֆրանկոֆոնիայում լավ շարունակություն եմ մաղթում։ Մեր հյուրը Հայաստանում Լիբանանի դեսպան Մայա Դաղերն էր։ Ցտեսություն։ Au revoir.